դրա համար բոլոր այդ քայլերը, որ նրանք անում են քոչարանականները, դաշնակները, նույնն է, դրանք միշտ էլ նույնն են եղել։ Ուղղակի տարբեր շորերով, տարբեր կոստյումներով, հիմա նույն կոստյումն են հագնում, նույն գալստուկը։ Բոլոր քայլերը արվում են Նիկոլի դիմաց։ Լսեք, Արման Բաբաջանյանը, երբ տեսնում ես քոչարանին, հներին, բանին, լավ էլ ասենք դնում է իրանց տեղը, բայց նրա մասին չեն խոսում։ Որտեղ նրանք հասկանում են, դա կոնկուրենցիա չի։ Փաշինյանը չլինի, նրանք ուտեն։ Արման Բաբաջանյանը լավ մարդ է։ Ասենք իր խոսածածը լոգիկայի մեջ, հոգի առազածեւի, ժողովրդի մոտիկ, բայց նրանք ուտեն, նրանք հասկանում եք։ Հենց ինքը Արման Բաբաջանյանը դա հասկանում է։ Նա հասկանում եք, Շիրինյանն էլ է հասկանում, Արամ Սարգսյանն էլ է հասկանում, որ Նիկոլը չեղավ, իրանց էլ են ուտելու։ Սյոպա Սաֆարյան, քույրը նրա, որ միացան, ասենք, այդ ալյանսին, այդ նորերի կառուցողական, նրանք շատ լավ հասկանում են, Նիկոլը չեղավ, այդ միակ արգելակն է, այդ հների, այդ հրեշների վերադարձին, գալու են ու սկսեն բոլորին ոշոտել, ու նրանք չեն թաքցնում։ Ասում եմ, դուք փոշմանելու եք, որ իմացքի գործ եք ունեցել, պատկերացնում եք ինչ ասում։ Մաշացնելու եք միջև քոքը, չգիտեմ ինչ։ Ու ամիսներ առաջ արդեն ասում էին բոլորին, իրենց կողմակիցները, ասում են, սպասեք, էսա քոչանը գա, սաղի, էսա սպանելու եք։ Հրատը հրամայում է, բան են անում, հայտարարում են։ Բա լավ, այդ որ խելացի եք, այտենց հայտարարում եք, դրանք ո՞նց են գալու ձեզ ձեն տան, կամ ասենք Նիկոլին չնա։ Բոլորը հասկանում են, չէ՞, որ Նիկոլ այդ մի հատ անձնավորությունն է, որ արգելում է, որ դուք իրանց սպանեք կամ նեղացնեք կամ ինչ-որ բան են անում։ Պայքարը շարունակվելու է, Ժորժ ջան, երկուսի դիմաց, նորեր եւ հներ։ Ես տեսնում եմ որպես նորեր եւ հներ։ Դու կարող ես ասել լավ էր, վատ էր, սպիտակ, սև էր, չգիտեմ ոնց, նորեր, հներ։ Այն մնացածը արանքում, այո, կան լավերը, կան վատերը, բայց դա էական չի։ Այս երկու միջև է։ Այն մարդիկ էլ, որ ձեզ ասում են, գիտեք ինչ կա, ես հակա Նիկոլ եմ, բայց ես Քոչարյանին էլ պաշտպանում չեմ պաշտպանում, ուղղակի ուզում եմ, որ Նիկոլը գնա, վերջի հաշվով նրա ձենը գնում է Քոչարյանին։ Դա չի նշանակում, Քոչարյանական է, թե դաշնակա, բայց վերջի հաշվով ասում եմ, եթե այդ երկուսն է, որովհետև երկուսն է, հասկանում եք։ Մենք կարող ենք ասենք, Հայաստանում կա 24 հատ կուսակցություն, միակը չեն։ Հասկանալա ուղղակի պետք երկու հատ ռեալ բանկ է այնտեղ։ Դու գիտեք, Ժորժ ջան, Ամերիկայում երբ ընտրություններ ա լինում, Republicans եւ Democrats, այդ երկու մեծ խմբերն ա, որ պայքարում են իրար հետ միշտ, շատերը, ովքեր Ամերիկայում չեն ապրում, գիտեն, թե Ամերիկան ունի երկու քաղաքական խումբ։ Ես բազմիցս մարդկանց հետ խոսացել եմ, նրանք ասում են, Ամերիկայում կա երկու։ Այդպես չի, Ժորժ ջան, Ամերիկայում շատ կա, շատ խմբեր կա քաղաքական ու մասնակցում են ընտրությունների, բայց միշտ երկու մեծերն են, ասենք նրանց ոչ մեկ ուշադրություն չի դարձնում, հասկանում եք, որովհետև այդ երկու հզորների պայքարն է միշտ գնում։ Հայաստանում հիմա այդ վիճակն է, ասենք ես սիրում եմ, հարգում եմ Անի Զախարյան, բայց ես հասկանում եմ, Անի Զախարյանի ձեն տամ, դա ավելի լավա չտամ, որտեղ պայքարը չի գնալու Անի Զախարյան կամ Մգեր Արմենիա, որը ցավոք սրտի չկարողացավ եւ չուզեց մասնակցի ընտրություններին, ոչինչ, մի 25 տարի հետո կմասնացես, Մգեր ջան։ Մենք պետք է հասկանանք, որ այդ երկուսի արանքում է ամեն ինչ։ Սերժը, Մերժը մոռացեք, ասել եմ, նա հոգնած մարդ է, Մանեցյան ուղիղի աշխատանք չկա։ Հներից Քոչարյան, Քոչարյանի սև գործերը անողներ, մանր մուրեր, դաշնակներ, Նայիրի Հունանյան եւ այդ տեսակներ, ասենք, հասկանում եք։ Այդ դրա համար պետք է լավ գցեք, բռնեք, որոշում կայացնեք, ընտրությունների թափանցիկությունը, թափանցիկ լինելը եւ արդարությունը պաշտպանեք եւ գնաք եւ մասնակցեք ընտրություններին։ Ես նորից եմ ասում, ես շատ մեծ հարգանք ունեմ ցանկացած մարդուն, ով ընտրություններին մասնակցում է։ Եթե իրոք դուք կարծում եք, տեսեք, sense ասեմ, որ Քոչարյանը ավելի լավ է Հայաստանի համար, քան Ստեփաշինյանը, այո, զենք տվեք Քոչարյանին։
որտեվ ազատ երկիր է այ մարդ, ում ուզում եք ձեն տվեք։ Ոչ մեկ ձեզ չի նեղացնի, ոչ մեկ ձեզ չի զրպարտի, իրավունք չունի ոչ մեկ ինչ-որ մեկի զրպարտի։ Եթե ինչ-որ քաղաքական խումբ ընտրվում է կամ ինչ-որ մասնակցում է ընտրություններին, ապա դուք իրավունք ունեք ձեն տակ դրան։ Ձեն տվեք։ Իսկ նրանք, ովքեր ուզում են, որ ներկա մարմիններին ձեն տան, ներկա պետությանը, այո, գնացեք և ձեն տվեք։ Այսինքն ձեր սիրտը ոնց ուզում արեք, ժողովուրդ ջան, լսեք ձեր սրտին, ձեր մտքին և անցյալը մի մոռացեք, թե ինչ է եղել, բան, ով ինչ է խոստացել, ով ինչ է ասել, ով պատմությունը, ասենք 2-3-4 տարվա մի հատ հիշեք ու գնացեք ձեր ուզածին ընտրեք, ընդհանրապես պրոբլեմը չկա։ Սա այդ ընտրությունների առումով, ժողովուրդ ջան, այսինքն սպասենք իրադարձություններին, սադրանքներին, բանին, դե արդեն ասել եմ, չեմ կրկնի, հաջորդ սադրանքի ժամանակ կքննարկենք ինչ մեծ մասշտաբի է, թե փոքր մասշտաբի է սադրանքը, դրսից թե ներսից։ Իմիջիայլո ձեն Իլյուշային արդեն տարբեր էլ մեռան հորդորելով, որ դուրս արի, հետ դուր, հիմա էլ Ամերիկան արդեն օրինական ձևով ոչ թե հորդորեց, ասես արդեն հրամայում են, որ դուրս պետք գաս Հայաստանից։ Ասեցի ձեզ, երեք Ամերիկան օֆիցիալնի ձևով հաստատեց, որ այո, մենք աջակցելու ենք Հայաստանին, Հայաստանը կստանա մեր աջակցությունը։ Ու հիմա մի անգամից տեսնում ենք, նա արդեն այդ հորդորներից անցել է, որ մենք ձեզ ասում ենք, որ պետք է հանեք այդ զորքը։ Հասկանում եք, ու Իլյուշան շատ ուժեղ ճղայնացել է։ Այս երկու օրը բանում էր, չէ, Թուրքիայում էր, բան, այնտեղ ռետորիկայի, այնտեղ բան կար, ինչ-որ շարժումներ կար իրա մոտ, ասում էր, հայերը մեր հողերը վերցրել են, թալանել են մեզ, բան, որ այդ դրա ասասները լսեք, նույն բանն է, ինչ որ Էրդոգանը պատմում էր ցեղասպանության ժամանակ, թե ինչ են հայերին ցեղասպանարել, թե ինքը ցեղասպանություն չի ասում, թե հայերին ինչ են դեպորտացիա արել, նույն արգումենտները այս Իլյուշան հիմա օգտագործում էր այս նոր պատերազմի եւ սիտուացիայի համար, որը տեղի է ունենում Հայաստան։ Բայց ընդհանուր հաշվով այդ բարձր հարթակներում Հայաստանի վիճակը շատ լավ է։ Ժորժ ջան, սենց մի հատ բան, տեսեք, այս բանն էլ պետք է ասեմ։ Մենք հաճախ հիմա խոսում ենք Ամերիկայի եւ Ֆրանսիայի մասին, մեր դաշնակից եւ զինակից, այտենց է երևում, այսինքն շահ ունեն, շահակիցներն են, որը մեզ ձեռ է տալի, այո։ Բայց ոչ մեկ իրեն հարց չի տալիս, ես չտեսա ինչ որ մեկի ինձ էլ հարց տա կամ ինքներդ ձեզ։ Եթե մենք կարողանանք ընտրենք Ամերիկա թե Ֆրանսիա, ում ենք ընտրելու կամ ում ենք ուզում,